Barbdes, objekt test subjekt, որն է Հայաստանի օրակարգը կապիտուլյացիայից հետո։ Սա է մեդիակենտրոնի այսօրվա հարցազրույցի թեման, պատմական գիտությունների թեկնածու քաղաքական գիտության ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ։ Պարոն Պողոսյանը շնորհակալություն է հրավերին արձագանքելու համար։ Երեկ Մոսկվայում տեղի ունեցավ Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների հանդիպումը։ Հանդիպման առանցքում տարածաշրջանի տրանսպորտային հանգույցների ապահովշրջափակման հարցներ, տարածաշրջանում երկարատև զարգացման հեռանկարը, հայ հարյուրավոր գերիների հարցը հայկական կողմի համար չափազանց կարևոր չէր քննարկվել կամ անարդյունք է քննարկվել։ Ձեր կարծիքով տնտեսական խնդիրներին ստորադասելով հումանիտար խնդիրները հնարավոր է որևէ արդյունք ակնկալել տարածաշրջանի ինչպես երկարատև տնտեսական հաջողությունների առումով։ Համեցեք։ Նախ շնորհակալություն եմ ուզում հայտնել հրավերի համար։ Ինչ վերաբերվում է Մոսկվայում երեկ կայացած հանդիպման արդյունքներին, ապա թերևս մի բան պետք է արձանագրենք, որ փաստորեն Ադրբեջանը իրեն իրավունք է վերապահում ախտել նոյեմբերի 9-ին կամ 10-ին ստորագրված հայտարարության այս կամ այն կետը, ուղղակի պարագայում 8-րդ կետը, որը վերաբերում է գերիների վերադարձին, ԱՄՆ փորձների փնտրմանը և նաև զովացների ակումբների փոխանակմանը։ Գիտենք, որ Ադրբեջանի արտգործ նախարարը նույնիսկ պաշտոնապես նամակ է ուղարկել ՄԱԿ, պնդելով, որ որոշ գերիներ պատերազմական հանցագործներ և ահաբեկիչներ են։ Եվ փաստորեն ունենք մի իրավիճակ, երբ կա եռակող հայտարարություն, ասում են դեռ նոյեմբերի 9-ի կամ 10-ի հայտարարության մասին։ Եվ Ադրբեջանը իրեն իրավունքը վերապահում խախտել այդ հայտարարության այս կամ այն կետը, և փաստորեն Հայաստանը չունի որևէ լծակ Ադրբեջանին պատժելու կամ առնվազն Ադրբեջանին ընդդիմանալու, որովհետև Ադրբեջանը փաստորեն 8-րդ կետը չի կատարում, բայց մյուս կողմից մենք երեք տեսանք, որ ստորագրվեց այն հայտարարությունը, որը ենթադրվում էր, որ պետք է ստորագրվեր, ապա նկատի ունեն տնտեսական կոմունիկացիաների մասով։ Հիմա այստեղ առաջին խնդիրը նա է, որ եթե Ադրբեջանը նախորդ եռակող հայտարարության 8-րդ կետ խախտում է, և փաստացի թե հայտարարության մեջ, թե բանավոր ձեռքբերված պայմանավորվածություններում, որտեղ մենք գիտենք, որ շատ բան բանավոր է պայմանավորվում, և այդ մասին հայտնի դառնում միայն հետագայում, այսինքն post-factum, եթե այդտեղ չկան մեխանիզմներ, որ եթե կողմերից մեկը խախտում է այս կամ այն կետը, ինչ պետք է արվի, իսկ սովորաբար նմանատիպ հարաբերություններում, հատկապես եթե խոսքը ճշտամական պետությունների մասին է, դա շատ կարևոր է։ Հիմա նման մեխանիզմներ չկան, Ադրբեջանը հաղթել է, և ստացվում, որ նա կարող է խախտել որոշակի կետեր, և Հայաստանը որևէ բան անել չի կարող և չի կարողանում։ Հիմա կարևոր մեկ հարց, ինչքանով ենք մենք վստահ, որ այն հայտարարությունը, որ ստորագրվեց երեք, կամ այն գործընթացները, որոնք տեղի ունենան այդ հայտարարության արդյունքում, նկատի ունեմ ոչ միայն աշխատանքային խմբի ստեղծում և մինչև մարտի 1-ը կոնկրետ առաջարկների ներկայացում հստակ ժամանակացույցով կոմունիկացիաների վաստան վերաբերյալ, այլ ավելի երկարաժամկետ հեռանկարում, եթե որոշ կոմունիկացիաներ բացվեն, իսկ որոշները չբացվեն օրինակի համար։ Իրեն Ադրբեջանը այս կամ այն պատճառաբանությամբ հրաժարվի կատարել նոր ձեռքբերված գրավոր և բանավոր պայմանավորվածությունների ինչ-որ մի մասը, հաստորեն մենք կրկին կունենանք մի իրավիճակ, երբ չկան մեխանիզմներ այդ հարցը քննարկելու, չկան մեխանիզմներ Ադրբեջանին պահպանելու, և չկան մեխանիզմներ Հայաստանի կողմից ինչ-որ քայլ ձեռնարկելու։ Սա ինքնին բավականաչափ ներողություն, դուք ասում եք չկան մեխանիզմներ, ներողություն եմ խնդրում, գուցե հնարավորություն, կարծում եք անգամ հնարավորություն չկա չստորագրել այդ փաստաթուղթը, հրաժարվել ստորագրել, գոնե այդ քայլը։ Ես ընդամենը, չէ, ես ասում եմ, որ փաստաթի չկան մեխանիզմներ, որ եթե դու ստորագրում ես հայտարարություն և Ադրբեջանը այդ հայտարարության կամ պայմանավորվածության ինչ-որ կետեր չի կատարում, չկան մեխանիզմներ Ադրբեջանին դա պարտադրելու կամ ընդհանրապես հարցը քննարկելու։ Եվ դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում, որ այդ դեպքում տրամաբանական հարց է առաջանում, եթե առաջի երկրորդ հայտարարությունը Ադրբեջանի կողմից խախտվում է և ոչինչ Հայաստանը չի կարող անել, այդ դեպքում շատ տրամաբանական հարց եք տալիս, ինչու է Հայաստանը ստորագրում երկրորդ հայտարարությունը, ինչքանով է վստահ, որ այդ երկրորդ հայտարարության կետերի մի մասը Ադրբեջանը նույնպես չի խախտի, և ինչքանով է վստահ, որ այդ դեպքում Հայաստանը հնարավորություն կունենա ինչ-որ բան փոխելու։ Իմ համար այդ հարցերը պատասխաններ չունեն, ավելի շատ հակված եմ նրան, որ որևէ բան էլ հստակ չի և Հայաստանը որևէ բանում էլ վստահ չէ, պարզապես ստորագրել է, հետաքրքիր հարց եք տալիս, կարող է չստորագրել թե ոչ, իմ գնահատմամբ թե պատերազմից առաջ և թե հատկապես պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունը կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունը գտնվում է մի ձնագնդի մեջ, որը հյուսվել է կամ կազմակերպվել է ոչ Հայաստանում, դա այսպես ասենք եռակողմ համաձայնությամբ ստեղծված ձնագնդ է, նկատի ունեմ Ռուսաստան, Ադրբեջան, Թուրքիա, և Հայաստանի իշխանությունը արդեն այդ ձնագնդի մեջ է, իսկ ձնագնդի էֆեկտը գիտեք, ինքը շարունակում է գլորվել, և եթե դու արդեն ձնագնդի մեջ ես, դու չես կարող դուրս գալ։ Եթե ավար ցավոք հետո մենք պետք է ֆիքսենք, որ այո, Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-ին կամ 10-ին ձեռք բերված պայմանավորվածությունները, ամենայն հավանականությամբ կխախտի նաև
երեք ստորագրված հայտարարության արդյունքում իրականացվել է ինչ-ինչ պայմանավորվածություններ կամ գործընթացներ, բայց ցավոք Հայաստանը չի կարող դրան դիմադրել կամ գոնե ճանապարհի կեսից փորձել կանգնել, որտեղ նորից եմ ասում, մենք հիմա հայտնվել ենք մի որ ընթանում է դեպի ներքո։ Ես ներողություն եմ խնդրում, եթե համաձայնագիրը եռակողմ է, այսինքն Ռուսաստանը, Հայաստանը եւ Ադրբեջանը եւ հայկական կողմը փորձ է անում այսպես գերիների խնդիրը կարգավորել, ռուսական կողմը նշում է, որ ինքը այդ առումով համամիտ է Հայաստանի հետ, այդ դեպքում ստացվում է, որ այդ եռակողմ համաձայնագրում այդպես դոմինանտ, այսպես որոշող ըստեղության Ադրբեջանի կարծիքն է եւ մյուս երկուսը ըստեղության ստորադասվում են, կարծես թե այնքան էլ հավասար չեն։ Չէ, տեսեք, հիմա եթե երեկվա հանդիպման արդյունքներով կապենք, գոնե այն ինչ հրապարակվել է, այսինքն տեսաձայնագրությունները եւ այլն, ախ հանդիպման առաջին մասում, երբ Ռուսաստանի նախագահը իր դիմաց մտցրել էր երկու այլ պետությունների ղեկավարների եւ մոտ 5 րոպե ելույթ էր ունենում, ինքը մի հետաքրքիր բանագրեց, որ տեղի ունեցել նաեւ գերիների փոխանակում Ռուսաստանի ջանքերի օգնությամբ, այսինքն ակնարկ կար, որ նույնիսկ Ռուսաստանը համարում է, որ ինչ-որ չափով այդ հարցը լուծված է, իսկ երբ որ արդեն տեղի ունեցավ առանձին հանդիպում մեր վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի միջեւ, գիտենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը նշեց, որ մենք կարեւոր արդյունքների հասանք, սակայն գիտեք, ինչ մեր համար շատ կարեւոր է հումանիտար խնդիրների լուծումը, դա ես այսպես կբնորոշեի, դա այսպես կանգատել Ռուսաստանի նախագահին, որպեսզի Ադրբեջանը իր պայմանավորվածությունները չի կատարում, իսկ մենք ստիպված ամեն ինչ շարունակում ենք կատարել, այդ Ռուսաստանի նախագահի արձագանքը ընդհանրել է նաեւ, որ այո, դուք ճիշտ եք, ինչ որ խնդիրներ մնացել են եւ ես հուսով եմ, որ բոլոր խնդիրները մնացած, այդ թվում հումանիտար խնդիրները կկարգավորվեն։ Իսկ Ռուսաստանի նախագահը ընդհանրապես հույս հայտնեց, ցույց տալով, որ դա իր համար առանձնապես կարևոր նշանակության խնդիր չի, հիմա հույս ունեմ կկարգավորվեն, դա եթե չկարգավորվեն, ինչպես ասում է Ռուսաստանին, դրանից առանձնապես ոչինչ։ Ես գոնե այդպես եմ գնահատում, այսինքն ոչ այնքան, որ Ռուսաստանը չունի հնարավորություններ, առավել ստեղծված իրավիճակն է այնպիսին, որ Ռուսաստանը դա իր համար կարևոր հարց չի համարում, եւ ինչու պետք է կարևոր հարց համարի, եթե այն բոլոր խնդիրները, որ ինքը դնում է Հայաստանի առջև, Հայաստանը կատարում է եւ ընդհանրապես բավարարվում է հրապարակային գանգատներով եւ բողոքներով, որոնք իրականում ոչինչ չեն փոխում։ Հայկական կողմի գնահատականով Արցախյան խնդիրը կարգավորված չէ, մինչդեռ Ադրբեջանը թենջուկը լուծված է համարում։ Հայկական կողմի հնարավորությունները չափազանց սահմանափակ են այս պահին, անկախության աստիճանը գրեթե զրոյական, ձեր կարծիքով այս բազային իրավիճակում Արցախի կարգավիճակի առումով ի՞նչ գործընթաց կարելի է ակնկալել։ Եվ այդ գործընթացում Հայաստանի մասնակցությունը ըստեղության ենթադրվում է, թե ոչ։ Նախ ինձ թվում է, գոնե Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն պետք է հստակեցնի իր դիրքորոշումը այն ամենի նկատմամբ, ինչ տեղի ունեցավ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից հետո։ Որտեղ տեսեք, մենք բոլորս գիտենք, որ սեպտեմբերի 27-ից հետո պաշտոնապես Հայաստանի Հանրապետությունը հայտարարում էր, որ Ադրբեջանը իրականացնում է ագրեսիա Արցախի Հանրապետության դեմ, իրականացնում է պատերազմական հանցագործություններ, միջազգային հումանիտար իրավունքի կոպտազյուն պահպաններ, այդ թվում վարձկանների ներառում, այդ թվում կլաստերային ռումբերի օգտագործում եւ մի շարք այլ փաստեր։ Հիմա այդ բոլորը հայտարարվում էր, հետո մենք ունեցանք նոյեմբերի 9-ի կամ 10-ի կապիտուլացիան։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը փաստորեն պարտավորվել է Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ ստեղծել աշխատանքային խումբ, որը պետք է զբաղվի հաղորդակցության ուղիների բացմամբ եւ տնտեսական հարաբերությունների քննարկմամբ։ Հիմա այստեղ նախ շատ կարևոր հարց է առաջանում։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ այդ իր կարծիքին, որ տեղի ունեցել ագրեսիա Արցախի Հանրապետության դեմ, որոնք տարածքները, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության ներքո սեպտեմբերի 27-ից հետո, դրանք Արցախի Հանրապետության Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներ են։ Հայաստանը շարունակում է մնալ այն կարծիքին, որ Ադրբեջանը իրականացրել է պատերազմական հանցագործություններ եւ դա իրականացրել է երկրի ռազմաքաղաքական ղեկավարության ոչ միայն համաձայնությամբ, այլ եւ կարգադրությամբ։ Եթե շարունակում են մնալ այդ տակտիկին, ապա ինչպես է պատկերացնում Ադրբեջանի Հանրապետության հետ համատեղ աշխատանքային խմբի գործունեությունը տնտեսական հարաբերություններ հաստատելու հարցում։ Առունակ այս հարցի պատասխանը նաև այնքան էլ հստակ չէ։ Մինչ կողմից, եթե Հայաստանի Հանրապետությունը համարում է, որ ոչ մի ագրեսիա չի եղել Արցախի Հանրապետության դեմ, որ այդ բոլոր տարածքները ապօրինի Հայաստանի Հանրապետության կողմից օգտակարված էին եւ Ադրբեջանը պատմական ախորություն է վերականգնել, դա այլ հարց։ Սակայն նույնիսկ այս հարցի վերաբերյալ հստակություն չկա։ Որտեղ նորից եմ ասում, եթե մենք Ադրբեջանի Հանրապետության հետ ունենք տնտեսական հարաբերություններ քննարկել, այսինքն հաղորդակցության ուղիների բացում, ներդրումներ եւ այլն, ապա հարց է առաջանում, մենք պետք մնում ենք այն դիրքորոշմանը, որ Ադրբեջանը օկուպացրել է Արցախի Հանրապետության մի մասը, կատարել է պատերազմական հանցագործություններ, եթե մնում ենք այդ կարգին, ինչու չեմ կարող, որ գոնե այդ պատերազմական հանցագործությունների կատարողները եւ կազմակերպիչները պատժվեն։
Եթե չենք պահանջում եւ արդեն Ադրբեջանի հետ տնտեսական հարաբերություններ են քննարկում կամ գոնե տնտեսական հարաբերությունների գործարկման հեռանկարներ, հարցը առաջանում այդ դեպքում գուցե ընդհանրապես մենք արդեն հրաժարվել ենք մեր պատերազմի ընթացքում հայտարարած գաղափարներից կամ կարծիքից, դիրքորոշումից եւ այլևս չենք համարում, որ Ադրբեջանը որևէ բան է օկուպացրել եւ չենք համարում, որ եւեն ունեցել պատերազմական հանցագործություններ։ Հատկապես, Նույնիսկ որ այդ խնդիրը դրանից հետո անմիջապես ներողություն Ադրբեջանի նախագահը նաև հայտարարեց, որ Երևանն Ադրբեջանի մի մասը եւ Սևանը եւ այն, այսինքն նրանց հավակնությունները ստերության չեն ավարտվել, կարծես թե։ հավակնությունները իհարկե չեն ավարտվել, գոնե երկարաժամկետ հեռանկարում, սակայն մեր համար կարևոր է, նույնիսկ եմ ասում, գոնե հստանալ հստակ պարզաբանում կամ գոնե հասկանալ, ես խոսում եմ նաև թե հանրության մասին, թե նույնիսկ փորձագիտական շրջանակների մասին։ Ներկայիս Հայաստանի Հանրապետության կառավարության դիրքորոշումը ինչպիսին է, այն իրադարձությունների մասին, որոնք տեղ են ունեցել սեպտեմբերի 27-ից հետո։ Եթե դիրքորոշումը այն է, ինչ հայտարարվում է պատերազմի ժամանակ, այսինքն Ադրբեջանի կողմից ագրեսիա, պատերազմական հանցագործությունների կատարում, հումանիտար միջազգային իրավունքի խախտում, այդ դեպքում հարց է առաջանում, ինչպես ենք մենք առանց այդ հանցագործությունների մեղավորների, թե իրականացնողների, թե կազմակերպիչների պատժման եւ առանց ագրեսիայի հետևանքների վերացման արդեն Ադրբեջանի հետ քննարկում տնտեսական հարաբերությունների կարգավորման հարցեր, ճանապարհների բացում, դրանից հետո զգան ներդրումների հարցեր, գուցե եւ այլն։ Այս երկուսը իրար հետ որոշակի հակասության մեջ են։ Հիմա ինչ վերաբերում է Արցախի կարգավիճակին, там ինչպեսին կարող է լինել Արցախի կարգավիճակը։ Ին գնահատում հիմա Արցախի հանրապետությունը մոտավորապես հետ է վերադարձել 1989 թվականին։ Եթե հիշում եք, 1989 թվականին Արցախի կառավարումը կամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարտի կառավարումը դրվեց ուղղակի Մոսկվայի հսկողության տակ, ստեղծվեց հատուկ կոմիտե Արկադի Վոլսկու գլխավորությամբ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարտը հաստատի դուրս բերվեց խորհրդային Ադրբեջանի ենթակայությունից, բայց չփոխանցվեց նաև խորհրդային Հայաստանի ենթակայությանը։ Մտցվեց ուղիղ կառավարում Մոսկվայից։ Հիմա մոտավորապես նույն իրավիճակն է, կա ուղիղ կառավարում Մոսկվայից, պարզապես Արկադի Վոլսկու փոխարեն, որը կուսակցական կամ քաղաքական գործիչ է, այդ ուղիղ կառավարումը իրականացնում է զինվորական գործիչ գեներալ լեյտենանտ Մուրադովը։ Մնացած այն պաշտոնյաները, որոնք այսպես ասենք, շարունակում են իրենց դեֆակտո գործունեությունը Արցախում, իսկ մենք գիտենք, որ դեֆակտո եւ ալիշ դե յուրը, այսպես ասենք, թե Արցախի Հանրապետության նախագահն է շարունակում իր գործունեությունը եւ շարունակում է իրեն անվանել Արցախի Հանրապետության նախագահ, թե Արցախի Հանրապետության ազգային ժողովը իր ընտրված 33 պատգամավորներով, մնացած պետական մարմինների անվտանգության խորհուրդը, սակայն փաստացի այն մարդիկ, ովքեր Արցախում այսօր շարունակում են իրենց ասելով իրականացնել իրենց պետական գործառույթները, նրանք առավելագույն դեպքում կարող են համարվել որպես գեներալ լեյտենանտ Մուրադովի օգնականներ։ Իբրեալ Բալագյան իմ գնահատմամբ, թե պարոն Արայիկ Հարությունյանը եւ թե պարոն Վիտալի Բալասանյանը իրականում դրանք Մուրադովի տեղական օգնական կամ որևէ այլ կարգավիճակով մարդիկ են, իրականում ամբողջ կառավարումը իրականացնում Մոսկվայից։ Հիմա ինչ կարող է լինել հետագայում, հասկանալի է, որ գոնե որոշ ժամանակ այս իրավիճակը կպահպանվի, եկատունեմ կարգավիճակի հարցը, այսպես ասենք, այդ Վոլսկու պետական կոմիտեի նմանությամբ ստեղծված կարգավիճակի հարցը, եթե փորձենք հարմատություններ անել, ինչ որտեղ Արցախի Հանրապետությունը հիմա կարելի է հարմատել ճանաչված Դոնեցկի ժողովրդական հանրապետության կամ ճանաչված Մելդնեստրի հանրապետության հետ, սակայն մի էական տարբերությամբ, որ Դոնեցկի ժողովրդական հանրապետությունը մի քանի 100 կիլոմետր ուղղակի սահմանում է Ռուսաստանի հետ, այնտեղ գործում է ռուսական ազգույտ, ապա մի քանի տարի եւ կարելի ասել դա հաստատի ինտեգրված է Ռուսաստանի Դաշնությանը։ Արցախը Ռուսաստանի Դաշնության հետ համակային սահման ունի։ Սա մեկ տարբերություն եւ նաեւ դուք է խնդիրներ կարող են առաջանալ, օրինակ Արցախում ամբողջությամբ ռուսական ազգիքի հասնելու հարցում։ Դրա համար ես լրիվ չէի նույնականացնի Դոնեցկի ժողովրդական հանրապետության հետ, բայց որոշակի նմանություններ կան։ Եվ նմանություններ կան նաեւ Մելդնեստրի հետ, Մելդնեստրի ճանաչված անկախ հանրապետության։ Բայց Պողոսյան, պատրաստվում ընթացքում Հայաստանի ղեկավարների կողմից հնչեց մեծ, որ ահա կարող է գալ մի պահ, երբ Հայաստանը կճանաչի Արցախի հանրապետությունը, նաև Ռուսաստանի Դաշնության նախագահը իր ելույթներից մեկում տեսակնարկեց, որ Հայաստանի կողմից Արցախի չճանաչումը եւս որոշակի խնդիրներ է առաջացրել։ Ձեր կարծիքով հիմա նման հնարավորություն տեսնում եք Հայաստանի կողմից ճանաչել Արցախը կամ Ռուսաստանի կողմից, չգիտեմ, որևէ տեղաշարժ այդ առումով։ Հայաստանի Հանրապետության կողմից բնականաբար ոչ, որտեղ Հայաստանը կապիտուլացված պետություն է եւ ընդհանրապես ոչ թե որ կապիտուլացված պետությունը կարող է անել քայլ, որից իրեն թույլ չէ տալիս մինչեւ կապիտուլացիան, դա ինքնաբավ
Ունիսկ առողջ զարգացողության սահմաններ իջեց։ Եթե Հայաստանի Հանրապետությունը մինչ կապիտուլյացիան այս կամ այն պատճառով իրեն չկարողացավ թույլ տալ կամ վախեցավ Հանրապետության անկախությունը, ինչպես կարող է դա անել արդեն կապիտուլյացիա ստորագրելուց հետո, երբ նորից եմ ասում, նույնիսկ այն իրավիճակում, երբ Ադրբեջանը խախտում է նոյեմբերի 9-10-ի հայտարարության որոշակի պայմաններ, Հայաստանը, այսպես ասենք, շատ լուռ եւ հետեւողականորեն ստորագրում է նոր հայտարարություն, որը որևէ երաշխիք չունենալով, որ այդ նոր հայտարարության ինչ որ տարեր նույնպես Ադրբեջանի կողմից չեն խախտվել։ Հիմա ինչու Հայաստանի Հանրապետությունը չի ճանաչում Արցախի Հանրապետության անկախությունը մինչև 2020-ի սեպտեմբերի 27-ը, կար մի բացատրություն, որ ԵԱԿ-ը Մինսկի խմբի շրջանակում ընթացող բանակցային գործընթացի հիմնական խնդիրը դա Արցախի կարգավիճակն է, եւ Հայաստանը չի ճանաչում Արցախի Հանրապետության անկախությունը, որտիսի իրեն չմեղադրեն բանակցային գործընթացը տապալելու մեջ։ Որովհետեւ եթե դու ճանաչում ես Արցախի Հանրապետության անկախությունը, նշանակում է կարգավիճակը քո համար լուծված է, հետեւաբար անտրամաբանական է բանակցային գործընթացի շարունակում կարգավիճակի լուծման շեշտ։ Եվ որքանով ես եմ պատկերացնում, նաեւ համանախագահ պետությունները, առնվազն Ռուսաստանը, միշտ Հայաստանի դա զգուշացնում են, որ եթե դու ճանաչես Արցախի Հանրապետության անկախությունը, դա կդիտի որպես բանակցային գործընթացի տապալում։ Սակայն արդեն սեպտեմբերի 27-ից սկսած, երբ Ադրբեջանի Հանրապետությունը հաստատել է ինքը խախտելով Մինսկի խմբի շրջանակում ձեռք բերված իր պարտավորությունները, իսկ նշեմ, որ ռազմական գործողությունների չվերսկսումը պարտավորությունների հստակ մաս է, որտեղ ԵԱԿ-ը Մինսկի խմբի համանախագահների բոլոր հայտարարություններում հստակ ֆիքսվում է. Հակամարտությունը չունի ռազմական լուծում։ Ռազմական գործողությունները չեն կարող վերսկսվել։ Եվ բացի այդ, 94-95 թվականների դիմադատարի համակարգը անժամկետ է։ Այն բանից հետո, երբ Ադրբեջանը հաստորեն բացահայտ խախտեց իր բոլոր պարտավորությունները եւ սկսեց լայնածավալ պատերազմ, օրինակ համար ինչու Հայաստանի Հանրապետությունը չճանաչեց Արցախի Հանրապետության անկախությունը, ասենք սեպտեմբերի 28-ին կամ 29-ին, իմ համար հարցական է, երևս մի բացատրություն կարող են գտնել, որ ի սկզբանե արդեն մեր ռազմաքաղաքական ղեկավարության համար պարզ էր, որ պատերազմը ավարտվել է մեր պարտությամբ, եւ արդեն մարդիկ մտածում էին, թե պարտությունից եւ կապիտուլյացիայից հետո ինչ կարելի է պետք է դիատարի։ Այսինքն Արցախի Հանրապետության անկախության ճանաչումը, այսպես ասեմ, բարձրացնելու էր հետ կապիտուլյացիոն Հայաստանի կյանքը։ Եվ իդեպ դա նաև դրամասին է նկարում այն փաստը, որ գիտենք մեր գլխավոր շտաբի պետը հայտարարեց, որ դեռևս 2020-ի հունիսին, նշանակելով մի քանի օր անց, ինքը մանրամասն վերլուծություն է ներկայացրել, հայտարարելով, որ ռազմական պատերազմի վերսկսման դեպքում Հայաստանը պարտվելու է, եւ նույնը արել է կարծես թե պատերազմի 4-րդ օրը, սեպտեմբերի 30-ին, հայտարարելով, որ մենք պարտվելու ենք պատերազմը կասեցնել։ Սակայն պատերազմը չկասեցվեց, Ես իստվում եմ, կարող է պատերազմը չկասեցվել եւ վերջնել հասկանալի է, Արցախի Հանրապետության անկախությունը չի ճանաչվել, որպեսզի նորից եմ ասում, ավելան բացություններ չստեղծվի հետ կապիտուլյացիոն Հայաստանի համար։ Որտեղ տեսեք, օրինակ հենց նույն այս հայտարարության ստորագրումը, թե նոյեմբերի 9-10-ի հայտարարության ստորագրումը, թե երեկվա հայտարարության ստորագրումը, իմ համար գոնե ակնհայտ է, եթե Արցախի Հանրապետության անկախությունը Հայաստանը ճանաչել, ընդ որում ճանաչել անկախներից ճանաչել դա սեպտեմբերի 26-ի սահմաններով 2020 թվականի թե գոնե 1991 թվականի սեպտեմբերի սահմաններով, այն պահին, երբ Արցախի Հանրապետությունը անկախություններ հռչակվում, եթե Հայաստանի Հանրապետությունը դա ճանաչեր, պարզ է, որ իրականորեն կբախտանա թե նոյեմբերի 9-10-ի հայտարարության ընդունումը, թե երեկվա հայտարարության ընդունումը գոնե Ադրբեջանի կողմից։ Հետաբար մենք կարող ենք տարբերաբանորեն եզրակացնել, որ Արցախի Հանրապետության անկախությունը չի ճանաչվել, որպեսզի հնարավոր դառնան պատերազմի պատմությունից հետո այն գործընթացները, ինչին մենք ականատեսենք։ Որպես Ադրբեջանի համար ամեն ինչ հեշտ լինի։ Պարոն Պողոսյան, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի հեղինակությունը Արցախի խցի կառավարման առումով կարծես բարձր չի, հաշվի առնելով, որ համանախագահ երկրներից ոչ մեկը գոնե առաջին հնարավորության դեպքում չկարողացավ անգամ զինադադարի հասնել։ Ինչ կարելի է ակնկալել Մինսկի խմբից, ինչ ռեսուրս ունի, դեռ ոչ սպառված չէ։ Ես երեք համանախագահների նույն հաշվության մեջ չէի դիտակի։ Իհարկե մենք գիտենք, որ առաջին փորձը Ռուսաստանն արեց, դա կարծես թե հոկտեմբերի 9-ին 10-ին էր, երբ 10 ժամից ավել Լենարդին արտգործնախարար պարոն Մնացականյանը Մոսկվայում բանակցում էր, այդ հայտարարությունը ստորագրվեց, որը պարզվեց ավելի քիչ արժի, քան նույնիսկ այն թուղթը, որի վրա այդ հայտարարությունը գրվել էր։ Սակայն ինքն գնահատում ինքը ռազմական գործողություններ եւ այս ամբողջ պլանը առնվազն համաձայնվել ֆատեր, եթե չասեմ մշակված է Ռուսաստանի կողմից, այն բանից հետո է Հայաստանը վերջնականապես մերժել ռուսական կողմի առաջարկները։ Եվ ավելի չմոռանանք, որ 2020 թվականի ապրիլին մեր արտգործնախարարությունը հրապարականորեն Ռուսաստանի արտգործնախարարին մեղադրեց ստախոսության մեջ, ասեց, որ որևէ ռուսական առաջարկներ չկան, 2019-ի ապրիլին Մոսկվայում կայացած Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման ժամանակ որևէ առաջարկներ չեն փոխանցվել, մենք որևէ փուլային տարբերակ չենք քննարկում, ինչ դեռ հիմա գիտենք, որ մեր
Ռազմակառակական ռեկավարությունը ինքն է խոսում, որ գիտեք, եթե մենք ռուսական առաջարկներ ընդունենք, մեզ կներադրեին դավաճանության մեջ։ Այսինքն շատ բան իմանալով, որ այդ առաջարկները կան, նրանք հրապարակային Ռուսաստանի արտաքին գործերի նախարարին, ճիշտ է, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ հանդիսատող պետություն եւ Հարավային Կովկասում առաջատար ազգային լծակներ ունեցող պետություն։ Այդ պետության արտգործ նախարարին մեղադրեցին ստախոսության մեջ հրապարակային եւ հայտարարեցին, որ ձեր որևէ առաջարկ հասկանում են, որ պատերազմ լինելու է, բայց եթե պատերազմ լինելու է, թող լինի պատերազմ։ Հիմա դրանից հետո իմ գնահատմամբ Ռուսաստանը ասում շատ լավ, եթե դեր դիտորոշումը այսպեսին է, ուրեմն կլինի պատերազմ եւ կլինի այն, ինչ եղավ պատերազմից հետո։ Դրա համար ասել որ Ռուսաստանը չկարողացավ կանխել պատերազմը հոկտեմբերի 10-ի հրադադարով եւ այդ հրադադարի բանակցությունները անհաջողության մատնեցին, ասում է դա ավելի շատ ինչ-որ ծխախտիկ է Ռուսաստանի համար, ճիշտ տալու որ ինքը ինչ-որ ջանքեր անում է ռազմական գործողությունների կասեցնելու։ Պարզ է որ Ռուսաստանի համար ռազմական գործողությունները կկասեցվեն միայն այն բանից հետո, երբ Ադրբեջանը եւ Հայաստանը համաձայնվեն Արցախում խաղապահների համատակ ռուսական ռազմականի ստեղծմանը, ինչը որ եղավ։ Իսկ գոնե հոկտեմբերի 10-ին կարծես թե այդ հարցը հայտարարության մեջ չեն նշվում։ Ինչ վերաբերում է Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների ջանքերի ոչնչությանը, ապա հավաքած վերջինիս համար Արցախի ընդհանուր պատերազմը թիմն է քաղաքական առաջնահերթությունն է։ Չմոռանանք, որ այո, Ֆրանսիայի նախագահը ակտիվորեն հակատարական հայտարարություններ էր անում, հենց Մակրոնի նախաձեռնությամբ իդեպ հոկտեմբերի 1-ին ստորագրվեց Պուտին-Տրամփ Մակրոն համատեղ հայտարարությունը, որով կոչ էր արվում դաբարեցնել ռազմական գործողությունները։ Սակայն ամեն դեպքում նա չմոռանանք, որ Ֆրանսիան իհարկե հեգեմոն չէ, բայց աշխարհի գլոբալ պետություններից մեկն է, բազմաթիվ շահեր ունի եւ Արցախի հարցը իր համար, այսպես ասենք, Թուրքիայի հետ շատ բարդ հարաբերությունների կտիկով, սա բարելավելյան միջերկրածովից վերջացած հյուսիսային Աֆրիկայով Լիբիայով, ընդամենը մի փոքր գործոն էր եւ բնականը Ֆրանսիան պետք է օգտագործի այդ գործոնը Թուրքիայի վրա հավելյալ ճնշում կիրառելու համար։ Սակայն չեմ կարծում, որ թե Ֆրանսիայի թե Ամերիկայի միացյալ նահանգների համար Արցախում պատերազմի դադարեցումը քաղաքական առաջնահերթությունների նույնիսկ թոփը հանգեցնում էր, այսպես ասենք։ Հետևաբար նրանք արեցին ինչ որ քայլեր, արդյունք չստացան, չեն եթե կարող ստանալ, բայց միացյալ նահանգներում ընդհանրապես նախընտրական շրջան էր, բավականաչափ լարված, նույնիսկ հետընտրական շրջանն այնտեղ լարված։ Հիմա ինչ վերաբերում է Մինսկի խմբին, ինձ գնահատում Մինսկի խմբը կշարունակի դերուղի գործունեությունը, որում ես գտնվում եմ նույնիսկ Ռուսաստանն է դրանում շարգընտրված, որովհետև այսպես ասենք, այս ամբողջ շիլան եփելուց հետո պատասխանատվության։ Այո, Ռուսաստանը չի ցանկանում պատասխանատվությունը կիսել, հատկապես որ անընդհատ հողովներ են լինելու Հայաստանից։ Հիմա Հայաստանը, տեսեք, անընդհատ գանգատվում է, որ Ադրբեջանը խախտում է պայմանավորվածությունները, ջերիներին չի տալիս, իրեն սա է անում, նա է անում, եւ անընդհատ գնալու են Ռուսաստանի դուրս, այսինքն ասենք, թե գիտես, սախտուել ես ամեն ինչ արել, գոնե զանգի Բաքու խնդրում են եւ այլն, այնպես արա մեր ջերիներին ազատեն կամ գոնե դրան չսպանեն։ Հիմա Ռուսաստանին այդ ամեն ինչը անկան էլ հաճելի չէ, կասեմ ինձ զանձրալի է։ Հիմա Ռուսաստանը կվերականգնի Մինսկի խմբի համանախագահությունը եւ Հայաստանը կասի, թե գիտեք ինչ, գնացեք նաեւ Վաշինգտոն եւ Փարիզ, այնտեղ եւ զանգեք, ասեք, թող ձեր գերիներին հետ տան եւ այլն եւ այլն։ Դրանով որոշակի պատասխանատվությունը Ռուսաստանի վրա էս կնդնի, բայց այդ կլինի որոշակի գործընթաց, այսինքն բոլոր խնդիրներով, իսկ այս պայմանությամբ խնդիրներ միայն Հայաստանը ունի։ Ռուսաստանը չի ցանկանում, որպեսզի բոլոր խնդիրներով Հայաստանը որպես պետություն դիմի իր, եւ Ռուսաստանը նաեւ չի ցանկանում, որպեսզի հայ հասարակության մեջ թե Հայաստանում, թե Հայաստանի դուրս ընկալում լինի, որ բոլոր խնդիրների համար պատասխանատու Ռուսաստանն է, դրաբար եթե չեն լուծվում, դա դրա անուղակյորեն դրա մեղավորը Ռուսաստանն է։ Իսկ հիմա եթե Միսկի խմբի գործունեությունը վերսկսվի, համանախագահները կան պատասխանատու, բնականաբար ստացվի, որ նաև Ֆրանսիայի միացյալ նահանգներ ինչ որ առումով պատասխանատու են, չնայած նրանք նոյեմբերի այդ 9-10-ի հայտարարությունը չեն ստորագրել, բայց ամեն դեպքում եթե դա գործընթաց, դա նշանակում է, որ Ֆրանսիայի եւ միացյալ նահանգները նույնպես պատասխանատու կլինեն որոշակի պրոցեսների համար։ Եվ ռուսները մեզ հանգիստ ասեն, որ գիտեք ինչ կա։ Օրինակ դիմեք նաև Մակրոնին, թող Մակրոնները զանգի Ալիևին, փորձի դերինակությունը օգտագործել, թող որոշ գերիներ ազատեն։ Կամ դիմեք Բայդենին, որը դեմոկրատ է, ձեր լոբիստական կազմակերպությունները հիմնականում միացան Մակրոնի դեմոկրատական ֆրակցիան հետ են աշխատում։ Թող նրանց հետ աշխատեն, կամ օրինակ կոնգրեսում որևէ հայտարարություն ընդունեն գերիների ազատման եւ այլ հարցեր։ Այնպես որ իհարկե իսկի խմբի գործունեությունը չշարունակվի, սակայն իրական ազդեցություն գործընթացների վրա դա ունենալ չի կարող բնականաբար։ Ինչ է կարծում Հայաստանի իշխանությունների հեղինակության վստահության ակնհայտ դեֆիցիտը որքանով է խոչընդոտում բանակցությունային դիցուք սահմանազատման առումով գերիների ավեկիչների մասնակցությունը հաստատելու առումով, այսինքն իշխանությունների անվստահելի լինելու գործոնը որքանով է խոչընդոտում կամ նպաստում այս իրավիճակի, այս ճաճացած իրավիճակի երկարաձգմանը։
Նախ փորձենք ֆիքսել, թե անվստահությունը ում կողմից։ Օրինակ ես երաշխիքներ ունեմ, որ Ադրբեջանի կամ Ռուսաստանի կողմից այս պահին կա անվստահություն Հայաստանի իշխանությունների նկատմամբ։ Ինչու՞ պետք է լինի անվստահություն, եթե Հայաստանի իշխանությունները համաձայնվում են այն ամնելու Ադրբեջանը։ Ես նկատի ունեի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների Սպարոն Պողոսյան մասին, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասով նույնիսկ այստեղ վստահ չեմ կարող լինել, որովհետև եթե գոնե հետևենք համացանցին կամ նույնիսկ հանրային շրջանակներում կան բազմաթիվ մարդիկ, որոնք դեռևս շարունակում են պնդել, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները արել են իրենցից կախված ամեն ինչ, եւ այս ամեն ինչի մեղավորը իրեն մեր ազգային կազմակերպվածությունն է, կոռուպցիան, թալանը դեռևս սկսած խորհրդային ժամանակներից, այսինքն բոլորը մեղավոր են նրանք, ովքեր խորհրդային ժամանակ կաշառք են տալիս, որ իրենց երեխան ընդունի բժշկական ինստիտուտ, վերջացրած նրանցով, ովքեր 2016 թվականին հարկ են փակցնում։ Հետևաբար կա կոլեկտիվ պատասխանատվություն, իսկ եթե Լիբանում պատասխանատու են հազարներ, իրականում ոչ ոք պատասխանատու չի։ Հետևաբար նույնիսկ ես չէի պնդի եւ պարզապես վստահելի սոցիոլոգական հարցումներ չկան ասելու համար, որ բնակչության կամ հանրության կամ քաղաքացիների բացառիկ մեծամասնությունը անվստահություն ունի իշխանությունների հանդեպ։ Իհարկե որոշակի քանակ մարդկանց անվստահություն ունի, բայց դա մեծամասնությունը կազմում թե ոչ, նույնիսկ պնդելը շատ բարդ է։ Հիմա ինչ վերաբերում է այդ ձեր ասած խնդիրներին սահմանազատում կամ թե գործունեության այդ պատկաններ եւ այլն, պատկանները կամ պատիտակի հատկա, բոլորս ենք հիշում, որ կարծես թե երկու պատկաններ երբակալ պատերազմի ժամանակ դրանց հետ նույնիսկ հարցազրույցներ արվեցին, սակայն պատերազմի ավարտի ծածել է երկու ամիս, եւ համեմատելով գոնե ես նոյեմբերի 10-ից հետո որևէ բան չեմ լսել այդ պատկանների վերաբերյալ, այսինքն այդ հետաքննությունը շարունակվում է թե ոչ։ Օրինակ կարող է հարց առաջանալ, ինչու հիմա Հայաստանը չի հրավիրում միջազգային դրատվական գործակալությունների ներկայացուցիչներին եւ ինչու ասուլիս չի կազմակերպում այդ բազմակամների հետ, որովհետեւ այդ մարդիկ պատմել, որ այո, մեզ ամսական այսքան $1000 դիմաց Թուրքիայի աջակցությամբ Սիրիայից բերեցին այսպես եւ այլն եւ այլն։ Բայց իբր չափ առնակը, կարծես թե հենց կապիտուլյացիոն համաձայնագիրը ստորագրվեց, բազմակամների թեման անհետացավ եւ այդ երկու բազմակամները, որոնք երբակալվել են, դրանց մասին ինձ որևէ տեղեկություն չկա։ Ինչ է կատարվում այդ բազմակամից հետ կամ ինչ է եղել, ամենադեպս գոնե հրապարակային ախտումներից մենք տեղեկացված չենք։ Սահմանազատման հետ կապված էլ կարծես թե Սյունիքի մարզում սահմանազատումը ավարտվել է, այսինքն Ադրբեջանը ինչ-որ պետք է ստանդարտ ստացել է։ Հիմա մնում է մի շարք այլ մարզերում, գիտեք, հիմա օրինակ երկրում է պաշտոնապես, որ Տավուշի մարզում չի լինելու, կամ ասենք Արարատի մարզում չի լինելու, նույն Տիգրանաշենի դուրը հետ կապված, ոչ ոք չի կարող ասել կլինի թե չի լինի, այդ վերջին հաշվով Ադրբեջանը գուցե նաև կարող է հրաժարվել նույն Արարատի մարզում կամ Տիգրանաշենում սահմանազատումելու կամ Տավուշի մարզում սահմանազատում անցկացնելու, դա ներկայացնելով որպես իր բարի կամքի դրսևորում, ասելով որ դե տեսեք այս ժողովուրդը պետք է շնորհակալ լինի, որ մենք մեր պատմականորեն մի փոքր մասից հրաժարվում ենք եւ փորձում ենք Հայաստանի իրավիճության տակ։ Ինչ է կարծում այս պատերազմի հիմքում, որքան էլ հասկանում ենք Արցախյան խնդիր, հողեր եւ այլն, այդուհանդերձ էներգակիրների բաշխման խնդիրն է կարծես հիմքում, ինչ է կարծում տնտեսական հեռանկարի առումով հնարավոր է Ադրբեջանի մուտքը հապ, հնարավոր է այստեղ տնտեսական այնպիսի ծրագրեր, որոնցում այդպես տեսականորեն ասել նաեւ Հայաստանը ներգրավի, այսինքն ինչպես եք պատկերացնում տնտեսական զարգացման հեռանկարը տարածաշրջանում այդ գլոբալ դիտանկյունով։ Տեսեք, նախ ես թվում եմ մենք մի փոքր չափազանցված են գնահատում էներգակիրների դերը, հատկապես վերջի 10 տարում։ Հիմա արդեն բոլոր վերլուծաբանելու արտադիտական շրջանակները ընդունում են, որ այն դերը, ինչ 1970-ականներից սկսած պատկանում էր էներգակիրներին, նավթ եւ գազ, ներկայիս հասարակությունում սկսած գոնե 2010 թվականից այդ դերը պատկանում է ինֆորմացիային կամ անգլերեն կա data termin, այսպես ասած data-ին։ Հետո դա եթե fix-ենք, երկրորդ մենք պետք է հասկանանք, որ արդեն առնելի 15 տարի հետո, սա 2035 թվականից նավթի սպառումը համաշխարհային մասշտաբներով նվազելու է, այդ կանաչ հեղափոխության պատճառով, գիտեք, որ շատ եվրոպական պետություններում արդեն ծրագրեր կան, որ 2035-2040 թվականից ընդհանրապես բենզինով եւ դիզելով նոր մեքենաների վաճառքը արգելվելու է։ Եվ անընդհատ գալիս են նոր տեխնոլոգիաներ, որոնք հնարավորություն են տալիս նվազեցնել էներգակիրներից կախումը, սկսած արևային էներգետիկա, քամու էներգետիկա, միջուկային էներգետիկան, որ կա։ Սա առաջին։ Երկրորդ, ինչ վերաբերում է Ադրբեջանի էներգետիկ ռեսուրսներին, ֆիքսենք, որ ադրբեջանական նավթը սկսել է միջազգային շուկա հոսել 2006 թվականին, եթե ապահանման պիկը 2012-13 թվականն է, 2014 թվականից Ադրբեջանը այդ պիկը անցել է, եւ աշնանաբար Ադրբեջանը նկատվում է, նկատվելու է
նախտի թե արդյունահանման եւ թե արտահանման նպատակ։ Դրանով այդ գործընթացը շարունակվում է 10 տարի եւ 2038 թվականից հետո չեն ցածում որ Ադրբեջանը հայկական քաղաքացիական նախտ արտահանի։ Իհարկե նա փոխում է դա ինչ որտեղ փոխհատուցել գազի արտահանման, գիտենք որ մի քանի օր առաջ վերջապես շարունակվում է հարավային գազը, որով որոշակի քաղաքացիական ադրբեջանական գազ հասնում է Եվրամիություն, հասարակապես տարեկան 10 միլիարդ խորանարդ մետր, բայց նախ եկեք հասկանանք որ մենակ առաջատարի 70 միլիարդ խորանարդ մետր գազ է սպառվել, հետեւաբար այդ 470 միլիարդ մետր եթե վերցնենք 10 միլիարդը, հասկանալ են որ Ադրբեջանը շատ փոքր տեղալու Եվրամիության գազային շուկայում։ Հետեւաբար եկել եթե դա էլ չգերագնահատեն եւ չասենք որ այ Ադրբեջանը իրական դեր է խաղալու Եվրամիության գազային շուկայում, լրտվաբանիկ է դառնալու Gazprom-ի եւ այլն, նման բան չկա։ Առավելագույնը Ադրբեջանը կարող է մի քանի առանձին վերցրած երկրներում ռուսական Gazprom-ի հետ մասնակցել, մասնավորապես մոտ 8 միլիարդ խորանարդ մետր տարեկան գազը արտահանելու, իսկ Gazprom-ը մոտ 25-26 միլիարդ է արտահանում։ Կարող է Ռուսաստանի հետ մրցակից Բուլղարիան եւ Հունաստանում, որտեղ տարեկան մեկական միլիարդ խորանարդ մետր ադրբեջանական գազ է մտնելու, երբ որ ասենք Ռուսաստանը այդ նույն երկրներ արտահանում է 7.3 միլիարդ։ Սակայն գլոբալ առումով նույնպես եմ ասում, նախ էներգակիների դերը աշնանաբար սկսել է նվազել եւ այդ գործընթացը հատկապես նկատել եք ավարով 2030-ից հետո։ Եվ երկրորդ, ինքը ադրբեջանի էներգակիները այնքան մեծ չեն, ես նշեցի որ արդեն նավթի արտահանման եւ արտահանման պիկը արդեն անցել է եւ ադրբեջանը գտնում է արտահանում, իսկ գազն էլ նա չունի այնքան գազ, որպեսզի կարողանա իրական դեր խաշվել։ Սա եթե խոսում ենք ընդհանուր էներգակիներից։ Ինչ վերաբերում է Պարոս Սուդյանային ծրագրին, տեսեք, հիմա ադրբեջանական նավթը արդեն 3 նավթամուղով գնում է միջազգային շուկաներ։ Բացի հիմնական նավթամուղից Բաքու Թբիլիսի-Ջեյան, այսինքն Ադրբեջան-Վրաստան-Թուրքիա, կա նաև Բաքու-Սուրսա նավթամուղը, Ադրբեջան-Վրաստան, եւ նաև Բաքու-Լովորոսիս նավթամուղը, Ադրբեջան-Ռուսաստան։ Հիմա ակնկալել որ աշխարհաբար անկում ապրող նավթի արտադրման ծավալների պայմաններում ծուր Ադրբեջանը 4-րդ նավթամուղը կառուցելու Հայաստանի տարածքով որպեսի նավթ արտանի եւ Հայաստանը ինչ որ այդ նավթի արտանումից առանձին գումարներ է ստանալու կամ ինչ որ աշխարհակարգական լծակներ է ստանալու որպես նավթի տարածման երկիր, դա դրամատական չէ բացարձակ։ Նույնն է ադրբեջանական գազի հետ կապված։ Ընդհանրապես մի քանի առաջ գործարկվեց այդ հավաքային գազային միջանցքը, երկու նոր գազ կառուցվեցին՝ տրանսատլանտիկ գազամուղը Թուրքական Էրզրումից մինչև Թուրքիա-Հունաստան սահման եւ տրանսադրիատիկ գազամուղը Թուրքիա-Հունաստան սահմանի Հունաստանի տարածքով, Ալբանիայի տարածքով, այնուհետև Ադրիատիկ ծովի հատակով դեպի Իտալիա։ Եվ այդ գազամուղը ասելվեց որ ընդհանուր առմամբ կարող է տրանսատլանտիկանը մինչև 30 միլիարդ թողունակություն ունի տարեկան, իսկ դեռ հիմա դրանով գնում են ընդհանուր տարեկան 16 միլիարդ խորանարդ մետր ադրբեջանական գազ։ 6 միլիարդը մնում է Թուրքիայում, 10 միլիարդն էլ նշեցի գնում է Եվրոպա, 8 միլիարդը Իտալիա, 1-ական միլիարդ Հունաստան եւ Բուլղարիա։ Այսինքն նույնիսկ տրանսատլանտիկական գազամուղը, եթե Ադրբեջանը նույնիսկ կարողանա անվանել այդ գազի արտահանումը, Ադրբեջանը նշում է, որ 2025-26 թվականներին ավելի շատ գազ կարողանա արտանանել, բայց նորից նա հավելել գազամուղի կարիք չի ունենա, որտեղ հենց հիմա մոտ 14 միլիարդ տարեկան խորանարդ մետր գազ միայն կարելի է հավելյալ գազ կարելի է տեղափոխել տրանսատլանտիկական գազամուղով, որի կառուցումը 2019-ին ավարտվեց։ Հետևաբար նույնիսկ գազի հետ կապված էլ նույնը կարող են ընդդել, որ ակնկալել որ այո հիմա ինչ որ նոր գազամուղ է կառուցելու Ադրբեջանից որևէ այլտեղ հաստատի Հայաստանի տարածքով եւ Հայաստանը ստանալու է հավելյալ գումարներ որպես տարածում ապահովող պետություն կամ աշխարհակարգական նպատակներ ձեռք բերելու որպես գազի տարածման պետություն, այդ բոլորը մի փոքր դիտական ֆանտաստիկ է ժանրից։ Առավելագույնը որը կարող է ստանալ Հայաստանը, դա ունենալ երկաթուղային կապուսաստանի հետ Ադրբեջանի տարածքով, իրենք եւ Իրանի, հա։ Այո, եւ Իրանի հետ, գիտենք որ 93 թվականից մենք երկաթուղային կապուսաստանի հետ ունենք Աբխազական երկաթուղի երկաթուղու պատկանելու պատճառով։ Սակայն այստեղ մի մեծ խնդիր կա, եթե մենք վերականգնում ենք այդ երկաթուղային հաղորդակցությունը Ռուսաստանի հետ Ադրբեջանի տարածքով, դա նշանակում է, որ մենք Ադրբեջանին տալիս ենք իրականորեն մեծ լծակներ Հայաստանի հարաբերության նկատմամբ։ Եվ նույնը, եթե մենք Իրանի հետ երկաթուղային կապ են վերականգնում Ադրբեջանի տարածքով, նույնիսկ Ադրբեջանի լծակները մեր հանդեպ իրականորեն մեծանում են։ Հիմա որքանով է տրամաբանական զգալիորեն մեծացնել քո կապակցությունը քո թիվ 1 քշնամի պետությունից, որը ականատորեն չի հրաժարվել քեզ որպես միջազգային սուբյեկտ վերածվելու քաղաքականությունից, դա գոնե առաջին հայացքից պատասխանը պարզ է, որ դա տրամաբանական չէ։ Բայց Պողոսյան, ինչով եք բացատրում Ռուսաստանի ցանկությունը անպայման հնարավորության դեպքում Ադրբեջանին եւս հապ հրապուրել դեպի հապ։
Ես ճիշտ ասած, վստահ չեմ, որ Ռուսաստանը հրապուրում է Ադրբեջանի դեպի հաբ, գուցե եվրասիական տնտեսական միություն, դա Ռուսաստանի քաղաքականությունը հստակ է, ինքը դերևս երկար ժամանակ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի հետ իր հարաբերությունները դիտում է որ հակաբարձային ցիլում, իսկ իր համար հետխորհրդային տարածաշրջանը, դա այն բուֆեր Պուտինը, որը թույլ է տալիս, այսպես ասենք, այդ հակամարտությունը կամ բախումները Արևմուտքի հետ իրականացնել ոչ թե անմիջապես Ռուսաստանի սահմանում կամ Ռուսաստանի ներսում, այլ այդ բուֆերային տարածքում։ Հետևաբար Ռուսաստանի ցանկությունը հստակ է հնարավորինս ամրապնդվել այդ բուֆերային տարածքում եւ Արևմուտքի հետ իր հակամարտությունը կամ բարձակությունը իրականացնել այդ բուֆերային տարածքում։ Բուֆերային տարածքը դա ակնհայտ խորհրդային միության գոնե եվրոպական մասն է, որտեղ կենտրոնական Ասիայում Արևմուտքի քաղաքական ներկայացումը, այնտեղ հիմնական բարձակությունը ռուս չինականն է, բայց դա այլ հիմնական թեմա է։ Հիմա եվրոպական ակնհայտ խորհրդային միության եվրոպական մասն այդ բուֆերային գոտին, հանած մեր 3 հանրապետությունները, որոնք ապեն ՆԱՏՕ-ի եւ Եվրամիության անդամ են։ Եվ Ադրբեջանը այդ բուֆերային գոտի մի մասն է, ինչպես այդ բուֆերային գոտի մասը Հայաստանը, Վրաստանը, Ուկրաինան, Բելարուսը, Մոլդովան։ Հետևաբար Ռուսաստանը ցանկանում է իր ազդեցությունը այդտեղ ամրապնդել, եւ դրա համար ինքը ստեղծել է ինստիտուցիոնալ գործիքներ, այդ թվում ու եվրասիական տնտեսական միությունը, հավաքական անվտանգության բանակի կազմակերպությունը, որոնք ցույց են տալիս Ռուսաստանի ինստիտուցիոնալ առումով մեծացնել իր ազդեցությունը տարածաշրջանում, ամրապնդել իր դիրքերը այդ տարածաշրջանում։ Հետևաբար իհարկե հիմա արդեն Ռուսաստանը բավականաչափ ավելի լծակներ ունի Ադրբեջանի նկատմամբ, քանի որ փաստացի ունի ռազմակայան Արցախում։ Սակայն իհարկե, եթե օրինակ Ադրբեջանը դառնա եվրասիական տնտեսական միության անդամ, դա ինստիտուցիոնալ առումով կմեծացնի Ռուսաստանի ազդեցությունը Ադրբեջանի նկատմամբ։ Իհարկե, նաև որոշակի լծակներ կտա Ադրբեջանին, որտեղ ասենք նույն եվրասիական տնտեսական միությունում գիտենք, որ որոշումները ընդունվում են կոնսենսուսով, եւ դա նշանակում է, որ օրինակ Ռուսաստանը համաձայնվում է, որ Թուրքիայի հետ սերտ կապեր ունեցող պետությունը ստանում է վետո իրավունք եվրասիական տնտեսական միությունում։ Դա էլ իր հերթին խնդրահարույց է, բայց ինչպես ասում եմ, դա արդեն ռուսական ռազմաքաղաքական ղեկավարության քննարկելի կամ որոշելի հարցերն են։ Իրենք ավելի շատ ցանկանում են ինստիտուցիոնալ լծակներ ավելացնել Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի ներելով ԵԱՊՄ, թե ավելի շատ կվախենան Թուրքիա տալ, որպեսզի Թուրքիայի ռազմավարական դաշնակից պետությունը, ասենք, վետո իրավունք ստանա եվրասիական տնտեսական միությունում կամ նույն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում։ Շնորհակալություն, ներողություն եմ խնդրում, իհարկե ԵԱՊՄ պետք է ասել, չգիտեմ, սխալման փափկ արտաբերեցի։ Պարոն Պողոսյան եւ մեր զրույցի ամփոփումը խորագրել էինք օբյեկտ եւ սուբյեկտ, որն է Հայաստանի օրակարգը կապիտուլյացիայից հետո, ըստ ձեզ մենք այլևս օբյեկտ ենք, թե դեռևս իներցիայով սուբյեկտ, եւ ինչ օրակարգ պետք է ունենանք կապիտուլյացիայից հետո, եթե սուբյեկտ ենք, որպես մեր սուբյեկտանությունը չկորցնելու համար։ Ես երկու մասի կբաժանեի պատասխանը, եթե վերցնում ենք իրավական կողմը, բնականաբար ճանաչում ենք դեր միջազգային իրավունքի սուբյեկտ, որտեղ ճանաչում ենք դեր ՄԱԿ-ի անդամ, ԵԱԿ-ի անդամ, Եվրոպայի խորհրդի անդամ եւ այդպես կարելի է աշխատ կազմակերպությունն է նշել, որոնց անդամ ենք։ Բայց եթե վերցնում ենք փաստացի, ապա իհարկե մեր սուբյեկտանությունը նաեւ չի ասում դարձել է 0, բայց կարելի ասել գերեթե ձգտում է 0-ի, որտեղ նորից եմ ասում, մենք հիմա գտնվում ենք այլ պետությունների մշակած խաղի մեջ եւ առայժմ որևէ հնարավորություն չունենք այդ խաղից դուրս գալու։ Ինչու գնացնում գոնե նկայացի իշխանությունները չեն կարող դուրսալ, որովհետեւ իրենք քաղաքականության պատճառով են այդ խաղը մեկնարկել։ Հիմա իրենք այդ գնահատի մեջ են եւ չեն, եթե նույնիսկ ցանկանան են դուրս գալ ինչ-որ բայ, ուղղակի հնարավորություն չունեն։ Այ եթե լինեն նոր իշխանություններ, գոնե իրենք կարող են այդ հարցը բարձրացնել, որ գիտեք ինչ կա, մենք այս խաղի սկսման պատճառ չենք հանդիսացել մեր սխալներով կամ թեկուզ մեր ցանկությամբ։ Հետևաբար, եթե նույնիսկ հնարավոր չէ ամբողջությամբ այդ խաղից դուրս գալ, գոնե եթե խաղի կանոնների փոփոխության մասին խոսենք, դա կարող է լինել նաև նոր իշխանությունների կողմից, մեր իշխանությունները նորից եմ ասում, արդեն մի ձնագնդի մեջ են, որը գործում է եւ հաստատ այնտեղ որտեղ պետք է հաստատ։ Ունիզ եթե իրենք հիմա հասկանան, որ այդ տեղը շատ վատ է, թե պետության համար, թե իրենց համար, իրենք զրո հնարավորություն ունեն այդ ձնագնդից դուրս գալու։ Շնորհակալություն, Հայկելյան պատմեց, հիշեցնեմ, որ պատմական գիտությունների տեխնացու քաղաքական գիտության ասոցիացիայի գործադիր տնօրեն Բենյամին Պողոսյանի հետ էր մեր զրույցը, եւ այն վերնագրել էինք օբյեկտ թե սուբյեկտ, որն է Հայաստանի օրակարգը կապիտուլյացիայից հետո։ Պարոն Պողոսյան, եւս մեկ անգամ շնորհակալություն հետաքրքիր եւ կարծեմ օգտակար զրույցի համար, հաջողություն բոլորին։ Շնորհակալություն։